Դա կարանան է երկերետկան հեշ չի, էտի հոս լիստա չի նոտաները դնես կարդաս կոնսերվատորիայի չերնակում կամ Ռոմանոս Մելիքյանի ջեշը։ Տես որը լեր միսաղ վոկալիստները պետքա շատ լավ երկեն, ես ու Հայկոն էլ տունը մնայինք, բարապ-սարապ, անգործ։ Ու սաղ կենթանի հնչողությամբ է լինում, բլյուս, մինուս, տանգես, կոդանգես, տենց մաթեմատիկա թվաբանություն չկա։ Ամպերն էլան կուլա,